Ես չեմ մեկնաբանում իմ կայացրած որոշումները, ես չեմ մեկնաբանում։ Ինչ որ գրված է, գրված է։ Ինչ դուք ձեր քրտի արդեն հանգիստ եք, որտեղ դատավոր նաև իր խղճի Այո։ Այդ որ ասում եք հոգեկան տառապանք կպատճառի արնես։ Չեմ մեկնաբանում, այդ ձեր բոլոր հարցերը վերաբերում է ձեր բոլոր հարցերը վերաբերում իմ դատական ակտին։ Ոնց գնահատել եմ, այնձև էլ ակտի մեջ գրված է։ Ասում եմ, որ դուք օրենք եք խախտել, որովհետև չպիտի միջամտեիք պետության։ Դե ես վարույթ ընդունելով դատական պաշտպանության իրավունք եմ ապահովել։ Իմ կարծիքով չեմ ունեցել։ Գիտեք, երբ մեկնաբանում եք, մյուս հարցերը չեք մեկնաբանում։ Այդ դատական պաշտպանության։ Հայցը ներկայացրել չէ, դուք ակտից եք հարցեր տալիս, ես էլ պատասխանում եմ ակտի։ Ես կարծում եմ, որ դա վարույթ ընդունել եմ։ Սահմանադրության խախտում տեսնում եք նրանում, որ Հայաստանի իշխանությունները միջամտում են եկեղեցու գործերին։ Ես չեմ կարող այդ հարցին պատասխանել։ Քաղաքական զսպվածության վարքագծի կանոնի պահպանուն ունեն։ Մի րոպե թող Աթաբեկյանը ձեր մտերիմ ընկերն է, ԲԴԽ նախագահ, որը կապեր ունի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ։ Նիկոլ Փաշինյանը պահանջում է կաթողիկոսի հրաժարականը տարբեր միջոցով։ Ինչ կապ ունի դա։ Ես ոչ մի կապ չունի, այսինքն Ոչ։ Դուք Արթուր Աթաբեկյանի մտերիմ ընկերն եք։ Արթուր Աթաբեկյանի գործընկերն եմ, իմ երկար տարիների ընկերն եմ։ Այո, մենք ընկերներ ենք, գործընկերներ ենք, երկար տարիներ միասին աշխատում ենք, ինչ։ Այն որ Արթուր Աթաբեկյանը վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Դա որևէ նշանակություն չունի։ Դուք նախադեպ եք ստեղծել նաև այդ նախադեպ չէ իրավական առումով, բայց ձեր որոշումը։ Լավ, թող գնա։